Բարև սիրելի ժողովուրդ, ես Գրիգոր Գեյմերն եմ ու այսօր մենք իհարկե մտնելու ենք Minecraft, բայց մենք չենք լինելու Շավեկ Պաուկ։ Ես արդեն ադմինի հետ տնտեսող բաներ ասել եմ ու ինչ ինի տվել է կրեատիվ կամ էլ ուղղակի տվորչիսկի ռեժիմ։ Մի րոպե իմ սկինը դնեմ։ Ահա։ Ու այսօր ես ուզում ձեզի աբզոր անեմ իմ Minecraft աշխարհի վրա։ Բայց կասում ենք, եթե ադմինը չթողեր, վերցնեմ կրեատիվ կամ էլ տվորչեսկի ռեժիմ։ Չտար տվորչեսկի ռեժիմ։ Так։ Օ։ Դե, եթե ճիշտ ասեմ, ես մի փոքր ձեզի խաբեցի։ Իրականում այսօր մենք ապրելու ենք ադմինի օրը։ Ու քանի որ ինձ արդեն տվել է սենց կամանդաներ, կարամ առավոտ անեմ, ասել է, որ սիդելների բազայում այնտեղ մի հատ շալկեր կա, որտեղ ես պիտի վերցնեմ ադմինի գործիքները։ Ու ոնց որ ինձ արդեն այս գործիքները սաղ դուր են գալիս։ Չգիտեմ խի, բայց արդեն դուր են գալիս։ Մի փոքր։ Ստե, ստե։ Օ, նոր հեռախոս։ Լավ, որ ման էսի դնենք ստեղ։ Մի փոքր ուտելիք, էսի ու կարտոճկաններ։ Ահ, սենց, վայ քո։ Էս է, իսկ էս իստե։ Հիմա նայեք ոնց եմ սաղ դասավորել։ Լավ։ Ու այսօր ես լինելու եմ ադմին։ Հա, էսի սաղ ադմինի գործերն են ու մի հատ գործը, ինքը արել է ագարոտները, դες էս գործ չկա։ Լավ։ Էսի հելը տնենք, ինչ կա ստե։ Այսօր так։ Լավա կա մեջը։ Լավ։ Кстати, մեր սա աշխարհի մեջ մի հատ տեղ կա, ոնց է սիկրենի բազա է։ Էսի մեդնի գալեմներ են։ Մենք ունենք սենց հանգստանալու տեղեր։ Սենց հանգստանալու տեղեր։ Այս ելը չեն հավաքել։ Լավ, եկեք մի հատ բարի գործ անենք ու հավաքենք այ էսի։ Так։ Ջարդենք։ Ով չգիտի, ադմինի գործը շատ դժվար է։ Անդադ պրեզիդենտն է իրան զանգում, անդադ ինչ-որ գործ ա լինում, անդադ ինչ-որ մեկին պիտի զաբանից անի։ Ու միշտ պիտի գնա ոստիկանության մոտ, որ ստուգի։ Так, ահա։ Ստե։ Սենց պետք է։ Հա, ճիշտ էլ ալն, որ ստե ռեշոտկա է, ոչ թե սենց բլոկեր, ուղղակի ռեշոտկա է, դրա համար իձ եկած սենց ռեսկի խփողներ են պետք։ Մինչև իրենք խփեն արդեն ինքն էլ կգա կխփի, իսկ սաղ մնացած որ արբալետներ ունեն, է, հեսա, իրանք ինքն էլ կգա կխփի, մինչև թրորովը գան ու ֆինալնի ուդարները տան։ Ստեղ է պետք է որ ռեսկի խփի։ Ու вообще գող է, նրա մեջի մարդիկ են են։ Դա չեն փորձի, խաղան, որովհետև էս իր արբալետի կեսը նսրածան է, տեսեք, այնը։ Ու իրանք գիտեն, որ դե կա։ Ու ստեղ էլ պետք, ստեղ էլ է պետք է, էս են մի հատ արբալետով, մի հատ թրով։ Իսկ ստեղ այսի բոսն է, ստեղ կռիշի վրա, բուլավայով։ Իմ կանալում կհելներ վիդեո, որտեղ մենք խաղում ենք Minecraft իրական կյանքում, բայց թող загрузить անեմ, չգիտեմ խի։ Մեր մոտ մեկ-մեկ լինում է տես պրոբլեմներ։ Էս էլ ասկորպն է։ Սենց բանա։ Кстати, օրինակ այստեղ որ չեն թողում էլ, մենք մտնենք։ Հիմա արդեն կարող ենք մտնենք, որովհետև մենք ադմին ենք։ Ստեղ էլ չեն թողում այդ մի հատ էլ լաբորատորիա։ Լավ, ես հետո ադմինին կասեմ։ Ես ինչ են այստեղ։ Դե էսի բանկն ա, արդեն գիտեք, էս էլ իմ ամենաչսիրած տեղը։ Դե էլի բյուգ իմ ամենաչսիրածն է, որովհետև ես չարիք եմ, սա էլ չարիք պահուկին չեն սիրում, ոնց ասում են չարիք պահուկը վատն է, մենակ չարություն անում, իրա պատճառով վեն եմ նա եկել, իրա պատճառով քիչ է մնում բանկը թալանեին։ Էս էլ ադմինի բաշնյան ա, այսօր как раз պիտի գնանք, պիտի գնանք ստե։ Դեզի արդեն պիտի ասած ելնեին։ Էս ոստիկանություն։ Թե չէ։ Լավ, կարոշ է։ Էսի ադմինի տեղն ա։ Էսի իրա կոմպյուտերներն են, իրա հեռախոսն ա։ Ա, հիմա ասում եք շատ մեծ հեռախոս ա, խի սենց հեռախոս չունի ադմինը, ինքը սենց հեռախոս ունի, որ էսի նենց որ ասենք, օրինակ Տորին զանգի, չգիտեմ։ Էլի ինչ որ, օրինակ պրեզիդենտին զանգի։ Ստե ադմինի պամոժնիկն ա։ Հեսա, ինքը ասում է, որ Ender Dragon-ի ուժը ունի ու ինքը սաղ սենց բրանյայի մեջ ա ու ինքը օդի մեջ ա, ոնց տենում եք, կարող ասեք, որ ինքը հիմա սենց, ոայ, ես պլիտայի վրով ա, բայց չէ, ինքը լուրջ թռնում ա, չգիտեմ ոնց, երևի էս բանն ա իրան օգնում, ես ոնց ա ատրաժետ անում։ Հա, էս ինչ կուբ ա, բայց ինքը լրիվ մանշուկագույն է, լավ։ Ու հելնենք Minecraft-ի դες սերվերի ամենակարևոր տեղը։ Դուք հիմա կասեք, ինչ ա ստե կարևոր, դեռ ես չգիտեմ, մենակ ադմինը գիտի։ Էսի խալաջնիկ ա։ Դե ադմինը ուղղակի ստե գալիս է, որ հանգստանա։ Էսի չի բացվում, վատը։ Պիտի ուղղեն։ Բայց հիմա կարող ենք մտնենք մենակ ադմինի էս տեղը, բայց ադմինի տունը չենք կարող մտնենք, ադմինը չթողեց, որ իր տուն մտնենք, բայց կարող ենք ստեղից նայենք։ Կարող է մի օր վիդեո ելնի, որ Всё-таки մի ձև կկարենամ ադմինին համոզեմ, որ մտնեմ ստեղ, էսի մեր եկեղեցին է։ Դե լավ։ Էքսկուրսիան հիմա պրծավ արդեն, դե էլ ոչ մի հետաքրքիր բան չկա մեր մոտ, հենա դպրոց, հիմա սենց մանր մուներ բաներ եմ ասում, էսի ֆերմայա, լավայի անվերջ, էս էլ ագարոդա, ամենաուժեղն ա, էսի անվերջ տրասնիկի ֆերմայա, էս էլ բուլիժնիկի, մի փոքր ջարդենք։ Տեսեք ոնց է աշխատում, էսի մոդ չի, լուրջ մոդ չի, էսի Minecraft-ն է սենց աշխատում։ Նայեք, գիտեք էս մոստը ինչ է պահում։ Հիմա կասեք Minecraft-ը ոչ մի բան չի պահում, բայց չէ։ Всё-таки կարա մի հատ։ Պետք է որ այսպես կալոնաներ պահեն։ Էս մոստը հեսա։ Տեսեք, պահում է։ Սաղ էս մոստը։ Դրա համար ոչ մեկ չի վախենում ստեղով քայլի։ Էսի ամենամեծ մոստն է։ Մենք ունենք երեք հատ մոստ, էնի մեկ, էսի երկուս, դարը ստեղ կա կալոնաներ, որ պահում են, էսի երկուս, օ, նույնը տեսել եք, երեք, էսի ամենափոքրն է, եթե ճիշտն ասեմ, էսի ամենափոքրն է։ Մենք ունենք տոնածառ, դուք երևի տեսաք, որ ընդ Պետրոկովի բան կա, բայց ես չեմ կարա։ Պիտի էլ այս ադմինի բաները հետ դնեմ, որտեղ ինձ շատ քիչ ժամանակով է տվել։ Էսի։ Տորին ասեմ, թող ինձ լիվիրոստով ուղարկի տուն։ Ես նենց չէի ուզում դնել էսի հետ, բայց պիտի դնեմ։ Ու սաղ իմ վեշերը բերեմ իմ մոտ։ Так։ Տոր, դու գիտես ինչ եմ ուզում։ Արած գնացինք։ Ինչ գնա։ Տորը ինչպես միշտ իրա անակնկալներով։ Так, չի լինում մտնեմ։ Դե ինչ։ Մտածում եմ լավ վիդեո ստացվեց, վիդեո աբզոր իմ Minecraft աշխարհի վրա։ Դե ինչ, շնորհակալ որ նայեցիք այս վիդեոն, մենակ հետ թողի загрузить անեմ։ Իսկ հիմա հաջողություն, պատպիսկ արեք իմ կանալին և լայք դրեք և Սաքոյի կանալին էլ պատպիսկ արեք, բաժանորդագրվեք ու լայք դրեք։ Հաջողություն։